Այո։ Քնի մեր կատարել եք։ Հա, կատարել եմ, այլ եմ կատարել։ Առաջվա նման եք նշելու ամանորը թե ոչ։ Դե ամեն տարի մենք երկուսով ենք, ես ու ամուսինս։ Դե ես ամեն ինչից քիչ-քիչ եմ առել, բան։ Տեղավորվել եմ թոշակով, բանով, սենց էլի։ Կատարում ենք արդեն։ Դե փորձում ենք ուրախանալ ամեն ինչից ելնելով դրական պոզիտիվ, որովհետև հայ ազգը պետք է բարգավաճի եւ ուրախանա, չնայելով դժվարություններին։ Իհարկե, դե երեխաները պետք է միշտ ուրախանան։ Պատրաստում ենք որոշակի, չէ, առաջվա նման չէ, որտեղ երկրի վիճակը սենց սիրուն չի։ Մենք մեզ չենք ների, որ առաջվա նման կատարենք։ Ո ես չեմ զբաղվում, հարսս ու տղաս են դրանով զբաղվում։ Դեռ ոչ, մասնակի շատ։ Իսկ այս տարի ինչպես եք պատրաստվում ամանորին, անցած տարիների նման։ Դե սովորական, ընտանեկան տոն։ Ինչ տրամադրությամբ եք պատրաստվում։ Չէի ասի, որ լավ։ Մթնոլորտը չի տրամադրում։ Հա, պատրաստում եմ, կանեշնը։ Ուղակի երեխա կատանը նշում ենք, ազրջան։ Չէ, անկեղծ ասած, ես այն կարծիքին եմ, որ պիտի ամեն օրը նոր լինի, թե ինչ է նշանակում տարին մեկ անգամ, ամեն լույսը բացվելիս մարդ պարտավոր է նորից ծնվել նոր պահանջներով ավելի կատարյալ երկրում։ Ես ուզում եմ, որ նոր տարին նշի մեր վերածնունդը, հերիք է մենք ակնկալենք, որ նոր տարին պիտի բերի, մենք պիտի նոր տարվան նվերներ բերենք, նոր երկիր, մի խոսքով։ Պատասխանատվությունը, եթե մարդ ամեն օր ածնվում, իհարկե չի կարելի նույն երկրում նորից արթնանալ։ Այո։ Քիչ ու միջ։ Չէ, այլ կերպ, երևի այլ կերպ, առաջվա նման ոչ մեկի մոտ չեմ կարծում, թե լինի նույնը։ Փորձում ենք լավ դրամադրվել, որպեսզի լավ լինի։ Ոչ, այդքան ինձ համար սպասվելիք տոն չի։ Ընդհանրապես չեմ պատրաստվում անել։ Սովորական առօրյական ուտելիքներ, մթերքներ։ Ինձ այդքան չի հետաքրքրում, ինձ միայն հետաքրքրում է երեխաներին փոքրիկներին նվերներ գնել։ Մենք շատ թեթև ենք նշում, այդպես կոնկրետ չենք նշում, որ ամեն օրը всё պետք է շատ լինի։ Ամեն ինչ հանգիստ, թեթև, առօրյայի նման։ Ой, ճիշտ ասած, ընտանիքը կանդերց, ամուսին, կիսուր, մայրիկ, այդպես կոնկրետ չենք, գումար չենք կոնկրետ հստակ որոշել, որ պետք է ասեմ ինչ-որ չափ, տենց չեմ մտածել։ Այո, բայց որ մենակ եմ, թեթև եմ ավելի պատրաստվում։ Իհարկե ոչ, որովհետև մենակը ավելի քիչ է սանում, քան թե ավելի շատ ընտանիքի մեծ ընտանիք ունեցող։ Գիտեք, աննախատեսելի բաներ ա լինում, ասենք փոքրիկ նվերներ, կամ ասենք մի բան, բայց որովհետև ես այս տարի այդքան մեծ չեմ տոնելու ամեն ինչը, դրա համար զերծ եմ մնացել։ Իսկ միայնակ նշելը ինչ էմոցիաները։ Երեխաները դրսում են, ճիշտ ասած ամուսինս էլ նոր է մահացել, դրա համար այդպես ինձ համար նոր տարին ասենք, ուղղակի նոր տարվա գալուստ է։ Դա Աստված միայն խաղաղ լինի ամեն ինչ և ոչ միայն հացիվ։ Դեռ չէ, անպայման, թորատեր ենք, չգիտեմ, չեմ կար ասել։ Անպայման, թորներիս համար։ Նորմալ, նորմալ, ոնց տրամադրվես, նենց եք կգնաք քո գործերդ, տանը, ուրիշ ոչ մի տեղ, թորնիկի հետ տանը, այդքան բան, ոնց կան ենց։ Արդեն նվրնախ, գրեթե չենք պատրաստվում, այսպես ասեմ, չէ, կոնկրետ տոնական չենք նշելու, անցած տարիներին համեմատած, ուրեմն ընդհանրապես չենք նշելու։ Այո, ոչ, հա, բայց տենց փոքր ենք մեր տանիքով, երեք հոգի ենք, տենց շատ մեծ չենք պատրաստվում նոր տարին։ Դե ընդհանուր, որ ասեմ, իրար համար եք շատ ուրախանում, պատրաստում, թե չէ ես ընդհանուր երկրի վիճակից ելնելով, այդքան բարձր չի էլի տրամադրություններս։ Արդեն պատրաստվում ենք, գնում ենք կատարելու, կնշենք մի թեթև որպես նոր տարի։ Այս սովետական ժամանակ ուրիշ էր, շատ ուրախ, ընտիր նոր տարի էինք անում,
Mina gerevi yerexaneri hamar an or tarin. Tarberutyuna mets a. Qatarum em. Ինչ անեմ, փոքր երեխ եք կան տունը, տենց անցյալ տարիների նման չեմ կարա, քանի որ նոր տուն ենք տեղափոխվել, քանդածակի սա նոր օգման վիճակում է, տենց թեթևի մեջ էլի, չկա ոչ մի բան դրած, էլի հարմարություններ, կվերջացնենք նոր օգումը, նոր արդեն առաջվա նման կլինի, դե, ինչպես միշտ, սովորական, վատ չի, քանի որ են փոքրը շատ է, չենք ուզում ճիշտ ասած անենք, որ տենց տան վիճակը ասենք նոր օգման մեջ ենք, շատ խնդրեց, խնդրում եմ նոր տարի արեք, խնդրում եմ նոր տարի արեք, ասենք լավ, մեղք են երեխեքը, անում ենք ոնց որ բոլորը. Ոչ, չունենք այդքան, մեր ուժերի չափով, մինչև մի 50,000, ոչ ավել, սովորական, որ երկիր է զևիա, տխուր. Չենք պատրաստվում, էլ է։ Իսկ անցած տարիների հետ համեմատած։ Նույնն է եղել, տարբերություն չկա, ասենք, որ բան ունենք, ասենք ավելի շատ առևտուր անենք, չէ, նույնն է։